Բարի երեկո, սիրելի հերթադողներ, Քրկին Ձայն Խաղաղության հաղորդաշարն է եթերում։ Այսօր ևս ձեզ կշարունակենք ներկայացնել ընթերցումներ Թոմաս Կեմբացի նմանություն Հիսուս Քրիստոսի կրկից։ Շուտով գալու եմ ավանդ պահը։ Տես թե ինչ վիճակում է հոգիդ։ Այսօր կանք, վաղը կանետանանք։ Երբ անետանանք, մեր հիշադակը նույնպես կջնջվի մարդկանց մտքերից։ Որքան հիմար է ու կարծր է մարդկային սիրտը, որ ներկայի մասին է միայն մտածում և մոռացան մատնում ապագան։ Բոլոր գործերիդ ու մտածումներիդ մեջ այնպես վարվիր, որ կարծես, թե այսօր իսկ մեկնելու ես։ Եթե խիղճդ մաքուր լիներ, մայի չէր վախենա։ Նախընտրել է մեղքից զգուշանալ, քան փախչել մահից։ Եթե այսօր պատրաստ չես, վաղն ինչպես ես պատրաստ լինելու։ Վաղը օրը ստույգ չէ, և որտեղից քեզ այդքան վստահություն, թե ապրելու ես մինչև վաղը։ Ինչ օգուտ ունի երկար կյանքը, երբ շատ քիչ ենք բարեփոխում մեր վարկը։ Ավաղ, մինչև որ երկարակեցությունը վարկի ուղման է ծառայում։ Ընդհակառակն, երբեմն բազմապատկում է թիվը մեր հանցանքների։ Իրան թե գետ մեկ օր սրբությամբ ապրենք այս աշխարում։ Շատերը հաշվում են տարնեն իրենց դարձի, և սակայն այդ տարնեն ամուլ են եղել, և շատ քիչ փոփոխել նրանց։ Եթե մեռնել ահավոր է, թերևս երկար ապրել ավելի վտանգավոր է։ Իրանի նրան, ով իր աչքերի առջև միշտ ունի իր մահվան ժամը, և պատրաստում է ամեն օր։ Եթե մահամերձներ տեսնես, հիշիր, որ դու նույնպես անցնելու ես այդ նույն ճանապարհով։ Առավոտյան մտածիր, որ կարող ես չհասնել երեկոյին, իսկ երեկոյան քեզ մի խոստացիր տեսնել առավոտը։ Պատրաստ եղին միշտ, որպեսզի մահ քեզ անակնկալի չմատնի։ Շատերը անսպասելի ու հանգարծահաս մահով կնկեցին իրենց ընթացքը, որտեղ մարդու որդին չկարծված ժամին է գալու։ Երբ հասնի այդ օրասական պահը, ամբողջովին այլ կերպ կտադես անցյալդ, և դառնակսկիս կհառաչես կախչությանդ և անօգությանդ համար։ Քանիսիցս երջանիկի ու միասնությունն է նա, ով իր կյանքի ընթացքում աշխատում է լինել այն, ինչ որ կամենում է լինել իր մահվան պահին։ Որովհետև ոչ մեկ բան երջանիկ մահով մեռնելու մեծակույն վստահություն չի տալիս մեզ այնքան, որքան աշխարհի կատարյալ ու ամբողջական արամարանքը, առաքինության եռանդը, կանոնապահությունը, ապաշխարանքը, ինքնաուրացումն ու Հիսուսի սիրո համար համբերությունը նեղությունների ողում։ Կարող ես բազում բարեգործություններ կատարել, ինչ առողջ ես, բայց անգդանում է, թե ինչ կարող ես անել, երբ հիվանդանաս։ Քչերն են ինձ վարկը բարելավում հիվանդությունների ժամանակ, ինչպես նաև քչերն են սրբանում հաճախակի ուխտագնացություններով։ Մի հուսա բարեկամներիդ ու ծանոթներ տաբագային, մի թող փրկության նրբին գործը, որտև ավելի շուտ են մոռանալու քեզ մարդիկ, քան դու կարծում ես։ Երբ դու այժմ չես մտահոգվում քեզնով, վաղը քո համար ով է մտահոգվելու։ ժամանակն առջա թանկագին է, հավասիկ ընդունելու ժամանակը, ահա քո փրկության օրը, ասում է Պողոս առաքյալը։ Ավաղ սակայն, քանի որ օգտակար կերպով չես գործածում ժամանակդ, մինչև կարող էր նրանով արդյունքներ շահել ու հավերժ ապրել։ Ահա հասնում է օրը, և դու խնդրելու ես ևս մեկ օր կամ կետ մեկ ժամ հոգիդ մաքրելու համար, բայց չգիտեմ, կընդունես արդյոք։ Բարեկամ, քեզ մի մեծ վտանգից կարող ես ազատել, եթե երկնչես մահից ու մաքուր ապրես։ Ապրիր այնպես, որ մահվանդ պահին ավելի զվարթության, քան սարսափի պատճառներ ունենաս։ Այժմ իսկ սովորիր մեռնել աշխարհի համար, որպեսզի այն ժամ ապրես Հիսուսի հետ։ Այժմ իսկ սովորիր արամարել ամեն բան, որպեսզի այն ժամ համարձակությամբ մոտենաս նրան։ Պատժիր մարմնիդ
ավաշխարությամբ, որպեսզի վերջին ժամին մի հաստատուն հույս, մի փոքրիկ ապահովություն ունենաս։ Անմիտ, ինչի վրա հիմնվելով ես ինքդ քեզ երկար կյանք խոստանում, երբ մեկ օրվա գոյությունդ անգամ ապահով չէ։ Քանի քաններ խաբվեցին ու հանգարծամայ եղան, բաժանվեցին իրենց մարմիններից։ Քանի անգամներ ես լսել, այսինչ մարդը սպանվեց սրով, մեկ ուրիշը խեղդվեց, երրորդը բարձր տեղից ընկնելով ճախճախվեց, մեկն ուտելիս մեռավ, մյուսը խաղալիս, մեկը կրակին զոհ գնաց, ուրիշը սրին, երրորդը ժանդախտին, ուրիշ մեկն էլ սրախողող եղավ ավազակներից։ Եվ այսպես բոլորի վերջը մայն է, մարդկանց կյանքն ասում է ստվերի նման։ Ով է իշելու քեզ մայծդ հետո, կամ ով է աղոտելու քեզ համար, ուրեմն պատվական եղբայր, հիմա է ժամանակը, արա ինչ կարող ես, որտև մավանդ ժամն անհայտ է, և չգիտես թե նրանց հետո ինչ է պատահելու քեզ հետ։ Քանի դեռ ժամանակ ունես, հավաքիր անկորչելի գանձեր, փրկության մասին մտածիր միայն, և միտքդ նույնպես աստվածային մտածումներով միայն թող զբաղվի։ Այժմ իսկ քեզ համար բարեկամներ կդիր, պատվելով Աստծո սրբերին և հետևելով նրանց օրինակին, որպեսզի երբ հասնի կյանքիդ վախճանը, երկնային հավիտենական հարգերի տակ ընդունեն քեզ, որպես պանդուխտ ապրիր այս աշխարհում, որպես մի հյուր, որի համար անարժեք են արարածները, սիրդդ ազատ պահիր, և այն առաստված միայն բարձրացրու, որտև երկրի վրա մնայուն բնակարան չունես։ Ամեն օր հրաչանքներդ, արցունքներդ ու աղոթքներդ թող բարձրանան դեպի երկինք, որպեսզի մայծդ հետո էլ հոգիդ իր ընթացքն առնի ու դեպի Աստված սլանա։Դեկտեմբերի 1-ը միավ ծիայի դեմ պայքարի միջազգային օրն է։ 1988 թվականից մինչև այսօր Հայաստանում գրանցվել է 1136 միավ վարակակիր։ Միավ վարակի կանխարգելման ուղղված ծրագիր իրականացնում նաև հայկական կարդաս բարձրական կազմակերպությունը։ Դիտենք պատրաստված տեսանյութը։ Ներկայումս մի շարք երկրներում, այդ թվում նաև ԱՊՀ-ում, արձանագրվում է սեռավարակների աննախադեպ աճ։ Հայաստանն էլ բացառություն չէ այդ հարցում, և չնայած մեր երկրում այդ վարակների տարածման տեմպերը սպառնալի չեն, համենայնդեպս համաճարակաբանական իրավիճակը հարկավոր է համարել անբարենպաստ։ Տարեստարի ավելի շատ երիտասարդ մարդիկ են ենթարկվում սեռավարակներով ախտահարվելու վտանգին։ 1988-ից մինչև 2007 թվականը Հայաստանում արձանագրվել է միավ վարակի 528 դեպք, այսօր արդեն այդ թիվը կազմում է 1136։ Հայաստանում միավ վարակակիրների ընդհանուր կազմում կերակշռում են արական սեռի ներկայացուցիչները մոտ 75%։ Այսպիսի մեծ թիվը պայմանավորված է արտագնաաշխատանքի մեկնելու բարձր ցուցանիշով։ Միավ ծիայի կանխարգելմանն ու գյուղական համայնքներում իրազեկության բարձրացմանն է ուղված հայկական Կարիտասի միավ ծիայի կանխարգելումը գյուղական համայնքներում ծրագրի մեկնարկը։ Այն տրվել է 2012-ի սեպտեմբերի 1-ից և տևելու է 3 տարի։ Գյուղական համայնքները հանդիսանում են միայն միավի տարածման առաջնային վայրերից մեկը ըստ մեր վիճակագրական տվյալների, և պատճառը կայանում է նրանում, որ շատ մեծ տոկոս կա սեզոնային միգրացիայի, և բոլոր այդ սեզոնային միգրանտները, աշխատանքային միգրանտները, որոնք մեկնում են արտերկրներ, մասնավորապես Ռուսաստան և Ուկրաինա, որոնք աչքի են ընկնում բարձր միավի տարածման բարձր տոկոսով, վերադառնում են և վտանգի մեջ են դնում ամբողջ իրենց ընտանիքները, համայնքները, քանի որ ինչպես պարզվում է, վարակագիրների մեծամասնությունը ռեպրոդուկտիվ շրջանի ամենա այսպես հարմար տարիքն է ընդգրկում 25-ից 39-40 տարեկանը, և հետևաբար երիտասարդ ընտանիքները հայտնվել են լուրջ վտանգի մեջ։ Ի զարմանս մեզ շատ լավ դրական ձևով մեզ դիմավորեցին և ուրախացան այս տեսակ ծրագիր իրենց համայնքներում իրականացնելու համար,
քանի որ որը շատ բարձր ցուցանիշ էր մեզ համար ծրագիրը մեկնարկելու համար, այսինքն կա թիրախմբի պատրաստակամությունը մասնակցել եւ սա հաջողության գրավականներից մեկը կարող է հանդիսանալ։ Գյուղական բնակչությունը ունի իր մենտալիտետը, բայց քանի որ մասնագիտությունը մեր հենց այդ մասնագիտությունը եւ առաջին անգամը չէ որ առիտունություն ենք հայտնաբերել այդ հիվանդությունը հայտնել հիվանդներին կամ բացատրել փոխանցման մեխանիզմների ուղիների մասին, իմ կարծիքով Կարիտասի օգնությամբ այդ ամենը կարողանա կազմակերպել։ Ծրագրի ընդանուր արժեքը կազմում է 175,000 եվրո և 50% այն ֆինանսավորվել է Ավստրիայի զարգացման գործակալության, 50% Ինսբրուկի Կարիտասի կողմից, որը Ավստրիայում շրջան է, քաղաք է։ Ասեմ, որ վերջերս ծրագիրը դիմել ենք հումանիտար հանձնաժողովին և ազատվել է ավելացված արժեքի հարկից, որը մեզ թույլ կտա հնարավորություններ ունենալ և որը պահանջ էր դրված Ավստրիայի զարգացման գործակալության կողմից, այսինքն իրենք չեն պատրաստվում գումարներ հատկացնել ավելացված արժեքի հարկը վճարելու համար։ Ծրագիրը տևելու է 3 տարի։ Մենք շեշտը դնելու ենք ոչ միայն իրազեկվածության բարձրացմանը, կանխարգելման, տեղեկատվության բարձրացմանը, այլ նաև մեր հիմնական նպատակն է նպաստել, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդիկ կարողանան գնան և անցնեն անվճար ծրագրի կողմիցով անավորվող անվճար բուրզնում, որը հնարավորություն կդա հետազոտվելու 4 հիվանդությունների ստուգման համար, որն է միավծիա, Բ և Ց հեպատիտները և սեռավարակները։ Ուրեմն մենք վճարելու ենք նրանց հետազոտման, արյան հետազոտման համար, մարդիկ գնալու են, աշխատելու են ծրագրի մեջ անմիջականորեն բժշկ փորձագետներ, որոնք ամբողջ ընթացքում անցկացնելու են խորհրդատվություն և իրազեկման աշխատանքներ։ Միավարակը դա վիրուսային վարակ է, որը բերում է իմուն համակարգի ընկճման, ավելի ճիշտ իմուն համակարգի ընկճման և դիմադրողականության անկման օրգանիզմի, որի հետևանքներն են բազմաթիվ վարակիչ հիվանդությունների և ուռուցքային հիվանդությունների զարգացումը։ Միավծիայի վարակման ուղիները հիմնականում սեռական ճանապարհով, այդ թվում հոմոսեքսուալ ճանապարհով, ներերակային նարկոտիկների օգտագործումը և որոնք հենց հանդիսում են նաև ռիսկի խումբ, մյուս տարբերակը այն երեխաներն են, որոնք ծնվում են հիվանդ մայրերից, և կան նաև ռիսկի խմբի մեջ մտնում են նաև այն անձնավորությունները, որոնք գործ ունեն, նրանք հենց բժշկական պերսոնալը ու շատ հաճախ ավելի շատ վիրաբույժները, որոնք գործ ունեն արյունային պրոցեսների, վերկերի, մշակման վիրաբույժների հետ։ Այսինքն ռիսկի խմբի մեջ մտնում են պրոմիսկուետի խմբը կոչվում այն մարդիկ, ովքեր վարում են անկանոն սեռական հարաբերություններ ու անպաշտպան սեռական հարաբերություններ, մտնում են մարմնավաճառները, մտնում են ներերակային թռնամիջոցներ օգտագործողները և այն անձնավորությունները, որոնք նաև սպասարկվում են նրանց, այսինքն բուժ անձնակազմը նույնպես ռիսկի խմբ է հանդիսանում։ Դեռ ծիահը կամ միավարակը բուժման ենթակա չէ, բայց ինչու ենք մենք փորձում հայտնաբերել այդ հիվաններին, հա, որովհետև կան շատ լավ մշակված ծրագրեր Հայաստանի Հանրապետության ծիահակենտրոնի կողմից մշակված, որոնք հետևում են ՈՒԶ-ի ծրագրերին, հա, այդ սխեմաները, որոնք տրվում են հիվաններին, վերափոխում են հիվանդի կյանքը դեպի լավը, հա, երկարացվում է կյանքը, ինչքան հնարավոր է, և բարելավում է կյանքի որակը։ Այսինքն վիրուսին մենք չենք կարող օրգանիզմից հանել, բայց մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մարդը իրեն լավ զգա և հասարակության մեջ իրեն այդ իրատեղը ինքը պահի։ Հստակ բնորոշում առաջնային փուլերում, այսինքն այդ վարակի անցնելու առաջին ամիսների ընթացքում հնարավոր են ինչ-որ ոչ սպեցիֆիկ սիմպտոմներ չկան, կան ոչ սպեցիֆիկ սիմպտոմներ, օրինակ անհայտ էտիոլոգիան, անհայտ պատճառի տենդ, անհայտ պատճառի լուծ և այդ գանգատների պատճառը, որոնք երկար հետևում ու պատճառ չեն կարող գտնել, դրանք
կարող են նաև հուշեն միավ ձիայի վարակի մասին, իսկ ավելի ուշ փուլերում հենց ձիայի փուլում կոնկրետ սպեցիֆիկ ոչ մի նորից սիմպտոմ չկա, պարզապես իմունային անբավարարության պատճառով ցանկացած հիվանդություն կարող է շատ ավելի ծանր պարզապես դրսևորվի և ավելի շատ արագ ընթացք ունենա հիվանդությունը, բուժման տևողությունը շատ ավելի երկար տևի, այսինքն այդ սիմպտոմներն են, որոնք մեզ հուշում են ստուգում անցկացնել միավ ձիայի արարքսանք։ Ինչքան շուտ է հայտնաբերվում վիրուսը արյան մեջ, այնքան այդ սխեմաները, այդ հարթ թերապիա հասկացություն կա հիմա, այնքան արդյունավետ է լինում, թե դա որոշվում է ստույգ թվերից ելնելով, հա, արդեն անալիզների արդյունքների հիման վրա նոր նշանակվում այդ բուժումը, բայց ինչքան շուտ է տեղեկացված, հա, եւ բժիշկը եւ հիվանդը, այնքան արդյունավետ է այդ ամեն ինչը։ Սա այս ուղղությամբ միավ ձիայի կանխարգելման ուղղությամբ առաջին ծրագիրն էր, բայց Հայկական Կարիտասը մեկ տարի առաջ իրականացրել էր նաև վտանգի կանխարգելման ծրագիր, որը ոչ միայն միավ ձիային էր վերաբերում, այլ նաև թմրամիջոցներից դուրս եկող վտանգների կանխարգելմանը։ Ծրագրի հիմնական բաղադրիչներն են, բացի նրանից, որ ավճար հետազոտությունն արյան ես ասեցի, երկրորդ կարևոր մասն է դա իրազեկության բարձրացումը, եւ այստեղ անշուշտ մեծ տեղ ունեն նաեւ հրապարակված նյութերը, այսինքն կլինեն բուկլետներ, կլինեն դասընթացներ, հատուկ մոդուլ կմշակվի այդ իրազեկությունը կազմակերպելու համար եւ շարունակական տանելու համար, այսինքն յուրաքանչյուր գյուղում մենք ունենանք տեղական համակարգողներ, օգնականներ, որոնք մեր այնտեղ գտնվելու եւ դրանից հետո ամբողջ ժամանակահատվածում նրանք կշարունակեն աշխատել եւ ուղղորդել, պատասխանել հարցեր, նրանք կարողանան կապել իրենց բնակիչներին, շահառուներին, մեր ծրագրի փորձագետների եւ ծրագրի հետ։ Սա մեկ կոմպոնենտ է, մյուսը պատրաստվում է ֆիլմ, որը ներկայացնի խնդիրը հենց տեղում, այսինքն չկանով է մոտ դա այսօր յուրաքանչյուրից, Շիրակի մարզի բնակչին, գյուղական համայնքի բնակիչներին, որոնք պարզապես աշխատանք փնտրելու համար մեկնում են արտերկրներ, սակայն լուրջ խնդիրների փունջ իրենց հետ վերադառնում են Հայաստան, եւ խնդիրը չի հետազոտվում, եթե մենք ունենք տվյալներ այսօր վիճակագրություն Շիրակի մարզով, որ ամբողջ Հայաստանի միավոր վարակագիրների 11.3% տոկոսը Շիրակի մարզում է, դուք պատկերացրեք, որ այդ թիվը կարելի է բազմապատկել 3-ի եւ 4-ի եւ ստանալ իրական պատկերը։ Չկա, մարդիկ հիմնականում դիմում են բժշկի շատ ուշ, երբ որ արդեն բոլոր նախանշանները, ասեն, շատ ցայտուն կերպով են վկայում հիվանդության արկայության մասին։ Այս տեխնոլոգիաների տարում ինֆորմացվածությունը գնալով ավելանում է միավ ձիայի վերաբերյալ, բայց դրան զուգահեռ հակառակ համատական ձևով անկում է ապրում մեր հասարակարգի բարոյական արժեքները, իսկ այդ բոլոր բարոյական արժեքների անկումը բերում է մարմնավաճառության ավելացման, ազատ ցեղական վարկագծի բարձրացման, թմրանյութերի օգտագործման, այսինքն այդ բոլոր հոգևոր արժեքների ոտնահարումը բերում է տվյալ ախտերի բարձրացմանը իրենց թվային արժեքով, և որը նաև նպաստում է հիվանդության տարածմանը, այսինքն լինելով ավելի բարոյական հոգևոր տեսակ մարդը կարող է նպաստի, որ հիվանդությունը ավելի քիչ տարածվի։ Եվ շատ կարևոր է, ուզում եմ նշել, որ մեր աշխատանքի մեջ մեծ մասնակցություն է ունենալու նաև հոգևոր կառույցները մեր հասարակության, հայ կաթողիկե եկեղեցին եւ հայ արքելական եկեղեցին, որովհետեւ մենք նաև ճշտել ենք բոլոր գյուղերում ոչ հոգևոր առաջնորդներին է սպասարկում թիրախ շրջանները, գյուղերը, եւ նրանք մասնակցելու են անմիջականորեն այդ աշխատանքին, կարոզելու են, ինչպես նաև մշտակա իրենց առօրյա գործունեության մեջ են դանում, առողջ վարկագիծը, ընտանեկան արժեքների պահպանումը շեշտադրելով անվտանգ վարկագծի կարևորությունը, այսօրվա օրասական ոնց որ խնդիր դարձած եւ առողջ սերունդ ունենալու գործում։ Ծրագրի շրջանակներում ներառված են Շիրակի մարզի 60 գյուղական համայնքներ։ Ծրագիրը հնարավորություն է տալիս անվճար հետազոտվելու եւ ստանալու բուժօգնություն ու խորհրդատվություն փորձառու բժիշկների կողմից։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք ստանալ նամակներ, որտեղ մեր հյուրատողները խնդրում են պատասխանել իրենց հետաքրքրող հարցերին։ Այսօր այդ հարցերին կպատասխանի Աշոցկի տարածաշրջանի Հայկատոգե գյուղերի հոգևոր հովիվ Տեր Նարեկ Հաննա Թադևոսյան։
Հերուստադիտողը հարցնում է. Խաչը համբուրել է, կամ մեր վզից կախել է, սխալ է։ Ոչ, սխալ չէ։ Երբ խաչապաշտություն են քարոզում, փայտապաշտություն կամ կրապաշտություն չէ, որ քարոզում ենք։ Ավետարան անգամ սովորեցնում է ծառը պահել, եթե պտղաբեր է, իսկ եթե պտղաբեր չէ, այն արմատախիլ անել։ Քրիստոսի խաչը մի ծառ էր, որի պտուղը նույնին կքրիստոսն էր, քանի որ խաչը պտղաբեր մի ծառ է, ինչու այն արմատախիլ անել մեր կյանքից։ Իրար հետ պետք չէ շփոթել նյութն ու հյութը, պատկերն ու պատկերվածը։ Նյութը խաչի փայտն է, իսկ հյութը խաչյալը։ Պատկերը խաչյալի նկարն է, իսկ պատկերվածը խաչյալը։ Մենք խաչի նյութը չէ, որ պաշտում ենք, այլ խաչի հյութը, այսինքն խաչյալ Քրիստոսին։ Պատկերը չէ, որ պատվում և համբուրում ենք, այլ պատկերում պատկերվածը Քրիստոսին։ Երբ մեկը իր մոր պատկերը կամ նկարը համբուրի, արդյոք թուղթն է համբուրում, թե թղթում պատկերվածը, հստակ է, որ թղթում պատկերվածը։ Հետևաբար մենք նաև խաչալի, խաչը համբուրելով, խաչալին ենք համբուրում, և ոչ թե երկաթի կամ փայտի կտորը։ Տակավին կան ուրիշներ, որոնք ոչ միայն խաչը համբուրելն են սխալ համարում, այլև մերժում են այն վզից կամ տան պատից կախելու գաղապարը։ Մի օր մեկն ինձ ասաց. Եթե մեկը զենքով սպանի քո սիրելիներից մեկին, դու այն վզիցդ կամ տան պատից կկախես, կամ պաշտամունքի առարկա կդարձնես։ Պատասխանեցի և ասացի. Բարեկամ, դու մոռանում ես, որ Քրիստոսը խաչով չսպանվեց, այլ սպանեց։ Մենք խաչի մեջ Քրիստոսի պարտությունը կամ սպանությունը չէ, որ տեսնում ենք, այլ նրա հաղթանակը։ Խաչով Սատանան սպանվեց, և ոչ թե Քրիստոսը։ Հետևաբար ինչու չկրեմ խաչը, որ իմ փրկչի հարության և իմ թշնամու պարտության նշանն է։ Եթե խաչ պետք չէ կրել, որովհետև դրանով Քրիստոս է, որ մեռավ, արդյոք սա նշանակում է, որ եթե մեր հարազատներից մեկը ավտոմեքենայի վթարով մահանա, այլևս ավտոմեքենա չպետք է գործածենք։ Կամ եթե մեր սիրելիներից մեկը ոտքը թաց գետնի վրա տնի, ընկնի, գլուխը կոտրի և մահանա, արդյոք սա նշանակում է, որ այլևս մենք ջուր չպետք է խմենք կամ գործածենք։ Մի օր ամերիկյան մի թերթ գրում էր, որ մի փոքրիկ էր շնչահեղձ եղել, քանի որ նրա կոկորտում կոճակ էր մնացել։ Արդյոք սա նշանակում է, որ այդ փոքրիկի հայրն ու մայրը և մյուս հարազատները այլևս կոճակ ունեցող հագուստ չպետք է հագնեն։ Եթե խաչը անչափ կարևորություն չի ներկայացնում, ինչպես կարող է պատահել, որ երևա երկնքում նախքան Քրիստոսի երկրորդ գալուստը։ Քանի որ երկնքում պիտի տեսնվի և ծածանվի, ինչու թույլ չտանք, որ տեսնվի և ծածանվի նաև մեր կրծքերի վրա, տների պատերի, եկեղեցիների գմբետների վրա, աղոտասրաներում և ամեն տեղ, ուր խաչյալի անունն է արտասանվում։ Հիշենք նաև առաքյալի նշանավոր խոսքը. «Քավլիցի, որ ես պարծենամ այլ բանով, քան միայն մեր Տեր Իսուս Քրիստոսի խաչով, որով աշխարը խաչվեց ինձ համար, ես էլ աշխարի համար»։ Այո, խաչով աշխարն է, որ մեռած է, և ոչ թե Հիսուս Քրիստոսը։ Ահա թե ինչու առաքյալը պարծենում էր խաչով։ Եթե առաքյալը պարծենում էր խաչով, դու և ես ինչու չպարծենանք։ Չեմ ուզում ասել, թե խաչով պարծենալու համար պայման է, որ այն կախենք մեր վզերից, պատերից և ուրիշ տեղեր։ Ոչ խաչ կրելն է փաստ, որ մենք Աստծո զավակներ ենք, և ոչ էլ չկրելը։ Հետևաբար ոչ խաչ կրողը թող մեղադրի չկրողին, և ոչ էլ չկրողը կրողին։ Մարդու սիրտը Աստված է, որ քննում է և գիտե։ Եթե վզիդդ կախված խաչ ունենաս, սխալ չէ, իսկ եթե չունենաս, դարձյալ սխալ չէ։ Ուրեմն այս նյութի վերաբերյալ վիճելը ավելորդ է։ Մեծ Սեպասար համայնքում Սուրբ Ամենափրկիչ Եկեղեցունքից ապրող Պետրոսյանների ընտանիքի մասին է մեր հավատքի վկայության շարքի հերթական տեսանյութը։ Մեծ Սեպասարի ամենափրկիչ եկեղեցունքից է ապրում Պետրոսյանների ընտանիքը։ Ընտանիքի հայրը Լևոն Պետրոսյանը, կամ ինչպես գյուղում են կոչում, Լևոն Արմենակիչը, 7 զավակների հայր է։ 7-ին էլ մեծացրել է իսկական հայ քրիստոնյա, մշտապես հիշեցնելով իրենց արմատների ու պապերից ստացած հոգևոր ժառանգության մասին։ Գյուղի եկեղեցին եղել են ժամանակ մեր պապը գնաց է Հռոմ, ուզվե
կարգ է ընդունել, եկել է մեր եկեղեցուն, սպասարգել այդ ժամանակ եկեղեցի չի եղել։ Մեր պապական տունը կամարակապ տուն է եղել հին ժամանակներից։ Սկզբի շրջանում պատարակը մեր հասարակության համար եղել է մեր տունը, մեր մեծ տունը։ Եթե գիտես որ թվին համարյա թե 1800 համարյա 15-20 թվերի պայերն եղել այդ ժամանակ։ Հետո մեր տերդերը կարգ ընդուն է, այդ եկեղեցին չակորդման կանցնի, մեր գեղի հասարակությունը իրանց ուժերով, ինչ որ դուզ է սել են, ինչ որ սել են, են եմ լսե ես, իրանց ուժերով այդ եկեղեցին կառուցել են, ու մեր այս տերդերն էլ մեր պապը, մեր տեր Պողոսը սպասարկել է մեր եկեղեցու։ Լևոն Արմենակիչի կրտսեր զավակը Հովանես Պետրոսյանը Սեպասարի եկեղեցու տնտեսվարն է եւ ինչպես ինքն է իրեն համարում եկեղեցու նվիրյալ ծառայողը։ Եկեղեցու զանգերը ամեն անգամ հնչեցնելիս ավելի է կապվում հոգևորին եւ խողանչների պատգամը եւս մեկ անգամ հաղորդում իր զավակներին։ Գիրակի օրերը պատարակներին, ասենք մենք ընտանիքներով այդ օրը տրամադրված ենք եկեղեցում։ Երեխանցով, աղջիկս տղեն, ընտանիքով մենք պատարակներին մասնակցենք։ Երեխեն, աղջիկս երջախմբի մեջ է, տղեն սարգավակ կանի տերնարեկի հետ, շատ նվիրված են, ու ես այնքան ուրախ եմ, որ երեխեք նվիրված եկեղեցում կանած են, ու կուզենայի որ երեխանցից որևէ մեկը, ասենք երկու տղա ունեմ, մեկը եկեղեցական եղնի, էլի։ Սեպասարի ամենափրկիչ եկեղեցու բակում գտնվող հուշակարերը շատ բան ունեն պատմելու նոր սերնդի սեպասարցիներին, այստեղ ամփոփված են նվիրյալների աճումները։ 21 թվին, այ 21 թվին ուրեմն ծնվել է թվին, կարգ է կատարել այս թվին, ավելանել 21 թվին իրան այս թվին սպանել են թուրքերը շաշկիով կդրդել են այս մարդու, բերը ստեղ թաղել են, իսկ սուր ծառայողը, աղախի բանն էլի, եկեղեցու ծառայողը, Սիմիկ Տացուն է, հենց այդտեղ է թաղված, այդ որ դեմոսն է, Տեր Պողոսն է, մեզ Տերդեր Պապն է, ասիկ էլ Տեր Պետրոսն է, իրան տղեն է, ուրեմն սրանք ես կդոր հողի համար, ես իրան տեղի համար, Իտալիային, Հռոմի ժամանակ, Հռոմի պապի ներ ժամանակ որ եղել է կաթոլիկական եկեղեցու այդ հարցը, փող է մուծ է սուր բերել, այս տեղը զանիտները իրան տղի կողքերն են թաղել, տերդերի կողքերը, Էնոնք այս բաները, այս բաները, պատկերները, ասիկ դրադեր այս հայատի բոլորը, իր երկու հատ է, ճարտեցին այն ժամանակ սովետական իշխանության ժամանակ, բայց վերջում կտորները մնացել էր այստեղ, բերեցին այստեղ դրեցին, այդոն տակ գերեզման չկա։ Իսկ քարերն էլ լուր, բայց միևնույն ժամանակ խոսում վկաներն են իրենց կյանքը հանրության ու հավատի համար չխնայած հոգևորականների սխրանքների։ Փախի ժամանակ վախենալու, գելեն այդպես կարնան գլող մարդ ապրելակ եղնի, կերտան ոտով մինչև լորի, ես լորը խոտ որ այդ տեղ էլի, կերտան ընդեղ ես մարդը կսին որ տեր Դավիթ, տեր հայր, արի երտան, քեզի թուրքերը ասել է ես իմ ժողովրդին անտեր չեմ թողնել, ես այդ մարդկանց տեր ու պաշտպան եմ, ինչ եղավ թողնձի էլ եղնի, մենակ ժողովուրդը անտեր չեմ թողնել։ Տեր Պողոսը իմ մորական պապիկն է, մեր ազգության տերդերն է, ասիկ էլ մորական կողմի մեր տեր Դավիթ տերդերն է, մորական կողմի իմ պապիկն է, ես երկու տերդերի թոր եմ։ Լուզարվեց այս սովետական իշխանությունը, այդ ժամանակ եկեղեցիներն ազատ թողեցին, այդ ժամանակ երկու անգամ ռեմոնտ եղավ եկեղեցին, մեկը Իտալիայից եկան, մեկն էլ մեր այս հոգևորական կառավարությունը Տեր Ներսեսի օրով այդ ժամանակ այստեղ նորից երկրորդ անգամ վերանորոգում եղավ շատ դրախտային, չես մտել մեր եկեղեցի, մտել ես,
մակուր դրախտ են շինե, դրախտ, մակուր դրախտ որքսեն հենց մեր եկեղեցին։ Տարերի պատմություն ունեցող եկեղեցին ինչքան էլ ոչնչումների ենթարկվի, միևնույն է, Աստծո տունն ու աղոթատեղի կոչվող կառույցը միշտ էլ կանգուն է մնալու։ Սիրելի երաշտադողներ, մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Մնացեք խաղությամբ, կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։